Դա ձեռնունայն վերադառնալ և կամ արդյունք չտալ, բանակցությունները ամենաբարձր մակարդակով շարունակվում են, մոսկովյան բանակցությունները նույնպես բավական բովանդակալից են եղել և հստակ շեշտադրումներ են արվել, և դրանք շարունակվելու են, որպեսզի հասնենք այն հանգուցալուծմանը, որի մասին բազմիցս խոսել ենք. ադրբեջանական զինված միավորումները պետք է լքեն Հայաստանի սուվերեն տարածքը, և դա տեղի է ունենալու մեր ռազմավարական գործընկերոջ և գործընկերների հետ համագործակցության արդյունքում, ինչպես նաև մեր զինված ուժերի աշխատանքի արդյունքում։ Շարունակական բանակցությունների վերաբերյալ, եթե հանրությանը անհրաժեշտ լինի տեղեկատվություն հայտնել, դա պաշտոնական կերպով կարվի, ինչպես մինչ օրս արվել է, խնդրում եմ հետևեք պաշտպանության նախարարության հաղորդագրությանը։ Ես կոնկրետ հանդիպման օրի ժամի կամ մասնակիցների վերաբերյալ այս պահին տեղեկատվություն չունեմ, բայց կարող եմ ասել, որ ներքաղաքական պրոցեսները որևէ կերպ չեն անդրադառնում մեր պետական գերատեսչությունների աշխատանքի վրա և աշխատանքի ինտենսիվության վրա։ Հետևաբար դա որևէ կապ չունի։ Ես արդեն պատասխանեցի ձեզ հարցին, մենք պետք է գործադրենք բոլոր ջանքերը, որոնք նաև գործադրվում են, և պետք է շարունակենք, որպեսզի դա տեղի ունենա օր առաջ։ Պարոն Թորոսյան, 25 օր շարունակվում է, Եկեք նույն հարցի մասին։ Չէ, ուղղակի պատասխանը պարզաբանենք, ասում եք շարունակվում են բանակցությունները, Եկեք հերթով, էլի։ Ուղղակի 25 օր է, հակառակորդը մխրճվել է Հայաստանի խորքը, չի հեռանում, մեկ հայ զինծառայողը սպանվել, 6 հայ գերիներ կան, այսինքն մյուս կողմից իրավիճակը լարված է և շարունակում է մնալ։ Դուք նաև ասիք, որ բովանդակային են քննարկումները, բովանդակային, բայց ձեռբերում չկա, ի՞նչն է պատճառը։ Ես նորից եմ կրկնում, ձեռբերումը գնահատելու համար ժամանակ է պետք, ձեռբերում կա այն իմաստով, որ ամենաբարձր մակարդակով մեր անվտանգային համակարգում միակ գործընկերոջ հետ կա փոխմբռնում լուծման վերաբերյալ, թե ինչպիսի լուծում պետք է լինի, այո, Ռուսաստանի Դաշնության հետ, և նրանք գործադրում են բոլոր ջանքերը, որպեսզի դա տեղի ունենա առանց որևէ կրակոցի, որտեղ լայնամասշտաբ պատերազմ, որի հավանականությունը դեռ կա, ոչ մեկին պետ չի տարածաշրջանում, հատկապես Հայաստանի Հանրապետությունը։ Պարոն Թորոսյան, մի հստակեցնող հարց սրա հետ կապված, տեսեք, երկու ինչ փաստաթղթ, դեմարկացիայի դերակատարությունը, ես փաստաթղթի մասին որևէ, Նիկոլ Փաշինյանն ասում է 100% հայկական շահերից են դուք։ Ես փաստաթղթի մասին որևէ բան չասեցի, և փաստաթուղթը ինքնին կարող է որևէ փաստաթուղթ, դա պետք է լինի պայմանավորվածությունների արձանագրում թղթի վրա, պայմանավորվածություններ վերջնական այս պահին արձանագրված չկան, հետևաբար որևէ փաստաթղթի մասին խոսել, հետևաբար որևէ փաստաթղթի մասին այս պահին խոսել իմաստ չունի, այդ հրապարակված փաստաթղթի մասին բազմիցս այդ թվում ազգային ժողովի անդորից խոսվել է։ Նախապայմանների ես արդեն ասեցի, դեմարկացիան և դելիմիտացիան ընդհանրապես երկրների միջև տարիների աշխատանք է, և բազմաթիվ երկրներ մինչև հիմա չունեն իրար միջև կատարված դելիմիտացված և նաև դեմարկացված սահմաններ, օրինակ այդ թվում և մենք, օրինակ Վրաստանի Հանրապետության հետ, հետևաբար սպասել արագ ինչ-որ իրավական լուծումների երկրների միջև եղած սահմանների մասով պետք չէ։ Նիկոլ Փաշինյանի առաջարկը, որ առաջարկով հանդես եկավ և ասաց, որ զորքերը ետ քաշվեն և այլ դիտորդներ տեղակայվեն, այս առաջարկի շուրջ բանակցություններ գնում են, թե ռուսական կողմի առաջարկն է բանակցությունների հիմքում, որ պետք է ետ քաշվեն, դրանից հետո սկսվի սահմանների ճշգրտման գործընթացը։ Ես նորից ուզում եմ կրկնել, որ սահմանների ճշգրտման գործընթացը ընդհանրապես կապ չունի Ադրբեջանի զինված ուժերի հետ քաշման հետ, սահմանների ճշգրտումը կրկնում եմ երկարատև իրավական դիվանագիտական հարաբերություններ ունեցող երկրների միջև պրոցես է, որ կարող է տևել տարիներով։ Հետևաբար մեր ջանքերը Ռուսաստանը չի առաջարկում դեմարկացիան, եթե թույլ տաք, թույլ կտաք մինչև վերջ խոսեմ, եթե թույլ չեք տա, դուք եք ուզում խոսել, իրար հետ խոսեք, ես գնամ։ Հարցի երկրորդ մասը որն է։ Ես նկատում եի Նիկոլ Փաշինյանի առաջարկը։ Ուրեմն դիտորդների վերաբերյալ արձագանքներ դուք հրապարակային նաև տեսել եք այն երկրներից, որոնց ուղղված էր այդ առաջարկը, Ռուսաստանի Դաշնության կողմից
գործողությունները արվում են մինչ այդ առաջարկը եւ շարունակվում են եւ մեր հիմնական գործընկեր լինելով Ռուսաստանի Դաշնությունը շարունակում է իր այդ առաքելությունը իրականացնել ավելի ինտենսիվ կերպով ես վստահ եմ դուք պաշտոնական տեղեկատվությանը հետեւում եք պաշտպանության նախարարի եւ նախարարության հաղորդագրությունների նախարարը Ռուսաստանի սահմանապահ զորքերի հետ վերջերս հանդիպեց նաեւ այդ հարցը քննարկվել Եվ հավելյալ ինֆորմացիա լինելու դեպքում ձեզ անպայման կհայտնեմ։ Պարոն Թորոսյան, Նիկոլ Փաշինյանն էլ ասաց, որ կա արձագանք իր առաջարկի հետ կապված միջազգային դիտորդների, բայց Մինսկի խմբի հայտարարության մեջ, որտեղ էլի կոչեր անում առանց կրակի հանգուցալուց էլ խաղաղ, տեսեք, այդտեղ դարձյալ միջազգային դիտորդների մասին խոսք չկա։ Ես գիտեք, հիմա հայտարարությունը չունեմ իմ ձեռքի տակ։ Ես հիմա հայտարարություններ չունեմ իմ ձեռքի տակ, նաև այդ արձագանքը ստացող պաշտոնատար անձը չեմ, որպեսզի ամբողջությամբ պատասխանեմ, ես ձեզ ներկայացնում ընդհանուր կոնտեքստը տեղի ունեցողի։ Եվ հսկանով եկեք սահմանապահ։ Նիկոլ Փաշինյանը ինչ արձաններով է վերադարձել այնտեղ, արձագանքել են օրինակ միջազգային դիտորդների Ես նորից ուզում եմ Եթե հավանական եք համարում, որ օրինակ Թաթուլ Հակոբյանը ազատության հետ զրույցում բացառում է, որ Թուրքիայից եւ Ռուսաստանից բացի այլ դիտորդներ կան այնտեղ կանգնել։ Ես անկեղծ ասած Թաթուլ Հակոբյանի հայտարարություններին նորանվազն ես թե ծանոթ չեմ, երկրորդը միջպետական երկկողմ հարաբերությունների մասին պաշտոնական տեղեկատվություն բարբերաբար տրվում է, այդ թվում հայ-ֆրանսիական Եվրոպա-Բելգիայում եւ Ժան-Միշելի հետ հարաբերություն հանդիպան վերաբերյալ հետեւաբար կարծում եմ պետք է այդքանով սահմանափակվել, եթե հավելյալ տեղեկատվություն լինի տալու, նորից եմ կրկնում, համապատասխան գերատեսչություններ կտան եւ ուզում եմ եկեք ֆիքսենք, որ թույլ տվեք միջավերջ պատասխանեմ, էլի։ Եվ երկրորդը, երկկողմ եւ բազմակողմ հարաբերությունների ոչ բոլոր մանրամասներն են, որ անհրաժեշտ է միանգամից հրապարակայնացնել, հետեւաբար դա կարվի մեր ազգային շահերի ձեռնելու։ Իսկ մեր տարածքները այսպեսով մեր սահմանները վիճելի չեն դարձնում, իրենք հատել են մեր սահմանները։ Մենք վիճելի չենք դարձնում մեր սահմանները։ Հետո հանձնաժողով ստեղծվի։ Հիմա նույն հաջողությամբ իրենք կարող են գալ, օրինակ Երևանի մերձավոր որևէ տարածք եւ ասել եկեք տեսնենք սա ումն է, մենք էլ հանձնաժողով ստեղծենք, դիտորդներ բերենք։ Եկեք չծայրահեղացնենք ամեն ինչ, խոսքը դեեսկալացիային ուղղված քայլինը վերաբերել, որը բերելու էր ադրբեջանական զինված ուժերի դուրս բերմանը եւ այդ հատվածներում որևէ մեր գործընկերոջ արկայությունը հիմա այս պահին ինտենսիվ բանակցություններ են գրում Ռուսաստանի Դաշնության միջնորդությամբ, որի մասին արդեն ասել